კონკრეტ ვარჯიშობდი საქართველოში, წარმოვადგენ საქართველოს დროშას, ლობჯანიძეს კლუბში ვარჯიშობდი და ძალიან ემზადებოდი ამ დროისთვის. და ვაპირებ, რომ სამართლიანი ბრძოლა ჩავატარო. გრატულაცია გიორგი ლობჯანიძე, и будет драться до конца. Перекаспме Марсахи Марзишне Армен Аяпетяна. Порцем лавагунзеверо мен амар танцкасне. 62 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
Պարոնայք դիմավորենք Կարմիրանկյան մարզիկին։ Նա ներկայացնում է Հայաստան Արցախ հանրապետությունները։ Արթուր Թևանյան։ Ներկայացնեմ Կապույտ անկյան մարզիկի տվյալները։ Քաշը 61 կիլոգրամ, տարիքը 18 տարեկան, հասակը 173 սանտիմետր, Վրաստանի հանրապետություն, Բեժանի Մումլաձե։ Կարմիր անկյան մարզիկ, քաշը 61 կիլոգրամ, 20 տարեկան է, հասակը 178 սանտիմետր, Հայաստան, Արցախ հանրապետություն, Արթուր Թևանյան։ Ich bin der Turbo!
Artur, hai, mat, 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 mat
Դասը բանկանաբերած ինքը դարձած արմուկներով արմուկներով Ինք բանկան մնաց դավայ մեկ երկուս երեք մեդեն Thank you.
Այս մենամարտում հաղթում է Կապույտ Անկյան Մարզիկ, Վրաստանի Հանրապետությունը ներկայացնող Բենջամի Մումլաձեն։ Պարգևատրման համար հրավիրում ենք Pride շինարարական կազմակերպությունների տնօրեններ Վահրամ Գրիգորյան, Գևորգ Ստեփանյան։